Իրանի շահչերախ սրբավայրում 15 մարդու կյանք խլած ահաբեկչությունը ղեկավարել ու համակարգել է Ադրբեջանի քաղաքացին, բացահայտել է Իրանի տեղեկատվության և հետախուզման նախարարությունը։ Նա Բաքվի Հեյդար Ալիևի անվան միջազգային օդանավակայանից ժամանել է Իմամ Խոմեյնիի անվան օդանավակայան։ Իր Թեհրան ժամանելու մասին հայտնել է Ադրբեջանում գործողությունը համակարգողին, ապա անմիջապես Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման Աֆղանստանի օպերատիվ շտաբի միջոցով կապ է հաստատել Դահիշի օտարերկրյա ցանցի հետ և փոխանցել, որ Թեհրանում է, ասվում է հայտարարությունում։ Նախարարությունը նաև տեղեկացրել է, որ դեպքի հետ կապված քրեական գործով ձերբակալված 26 անձանցից ոչ մեկը Իրանի քաղաքացի չէ, բոլորը Ադրբեջանի, Տաջիկստանի և Աֆղանստանի քաղաքացիներ են։ Ձերբակալվածներից մի քանիսը մեկ այլ ահաբեկչություն էին պատրաստում Զահեդան քաղաքում։ Քաղաքագետ Հրանտ Մելիքյանի կարծիքով Ադրբեջանը և Իրանը մոտ են իրար, կապերը լայն են և պահպանում են միմյանց վրա ազդեցությունը։ Քանի որ նրանց շահերը քաղաքականապես կտրուկ իրար հակասում են, այս պայդրությամբ Ադրբեջանը գործում է Իսրայելի, Թուրքիա և Մեծ Բրիտանիայի շահերի տեսանկյունից և իհարկե Իրանի դեմ, այնպես որ այդտեղ դժվար է ակնկալել, որ որևէ գործակալներ չլինեն։ Հրանտ Միքայելյանը հիշեցնում է 2020 թվականը, երբ թուրք-ադրբեջանական լրտեսական ցանցը գործում էր Հայաստանի դեմ, նաև Իրանի տարածքում։ Դրա հետևանքով Իրանը որոշակի եզրակացություններ արեց, փոխեց քաղաքականությունն ու շարունակում է ակտիվությունը իր հյուսիսային շրջաններում։ Քաղաքագետն ընդգծում է, որ պատերազմներից առաջ են նման իրավիճակներ զարգանում։ Շատ մտահոգիչ սիգնալ է, այսինքն այո, մենք կարող ենք ակնկալել, որ կարող է հետագայում պատերազմ լինի, որտեղ Ադրբեջանն և Իրանը ընդգրկվելու են տարբեր կողմերից։ Օրեր առաջ Ադրբեջանն էր նմանատիպ բացահայտում արել։ Նոյեմբերի 1-ին Ադրբեջանի պետական անվտանգության ծառայությունը հայտարարել էր Իրանի հատուկ ծառայությունների վերահսկողության ներքո ստեղծված արմատական ծայրահեղական կրոնական գաղափարների քարոզչության միջոցով գործող անօրինական զինված խմբավորման բացահայտման մասին։ Խմբավորման անդամների հանդեպ Ադրբեջանը հետախուզում է հայտարարել, նրանք գտնվում են Իրանում։ Իրանի անվտանգային գերատեսչությունների զեկույցներում նշվում է նաև մեկ այլ կարևոր տեղեկություն. Երկրում անկարգություններ հրահրողները նախապատրաստական կուրսեր են անցել տարբեր երկրներում, այդ թվում Հայաստանում։ Միքայելյանի կարծիքով հակաիրանական գործողությունները Ադրբեջանի տարածքում ամբողջությամբ վերահսկվում են Ադրբեջանի հատուկ ծառայությունների կողմից, իսկ Հայաստանի դեպքում հարցը տարբերվում է։ Հայաստանի դեպքում ես ենթադրում եմ, որ դա հիմնականում պետությունից անկախ գործողություններ էին, այսինքն դա եղել է կազմակերպված տարբեր միջազգային կամ ամերիկյան ֆոնդերի կողմից։ Ադրբեջանի իրանական լարվածությունը վտանգավոր կարող է լինել ամբողջ տարածաշրջանի համար, թեժանում են փոխադարձ մեղադրանքները։ Ադրբեջանի անվտանգության ծառայությունը սադրանք է համարում կոչերը, որ Նախիջևանի ինքնավար հանրապետությունում պետք է իրանական զորք տեղակայվի և Նախիջևանը Իրանին միացվի։ Նոյեմբերի 15-ին Ադրբեջանի ընդդիմադիր Մուսավատ կուսակցությունը հակաիրանական ցույց կկազմակերպի Ադրբեջանում Իրանի դեսպանատան առջև։ Մեղրի Ղուկասյան, Տարոն Ղանդիլյան, Երկիրն Այսօր։